սկսվա հավաքին նպատակի մասին, հիմնականում որ նախագծերի դեմ են ձեր։ Տեսեք, նորմալ երկրի ղեկավարները, եթե իրենք դավաճաններ չլինեին, եթե իրենք երկիրը ծախած չլինեին ու չմտածեին մենակ իրենց սոսնձված հետույքները աթոռին պահելու համար, այս պահին կային հազարավոր խնդիրներ, որոնց լուծումը պահանջում է հրատապ իրականացվող ծրագրեր։ Գերիների խնդիր, սոցիալական խնդիրներ, բանակաշինության խնդիրներ, ել չեմ ասում, որ մեր սահմանագծումը թողնված է գյուղացիների եւ ադրբեջանական զինված ուժերի բանակցությունների վրա։ Ես իրական դեպքեր եմ ասում, երբ որ Երևանից սահմանային սահմանապահ գյուղերի գյուղապետերին ասում են, դե եթե կարող եք, այսինչ տունը պահեք։ Եվ այդ իրավիճակի պայմաններով արտահերթով, հրատապ կարգով ազգային ժողովի ամենակարևոր խնդիրը որն է՝ կալանքի դատարաններ ստեղծել։ Դատարաններ, որոնք կզբաղվեն նրանով, որ ինձ իմ ընկերներին, այլախոհներին, մարդկանց, որոնք հայրենասեր են եւ չեն ուզում որպեսզի դավաճանները իշխեն Հայաստանում, իրենց ավելի հեշտ ճաղերի հետևում կարողանան հայտնվածնել։ Դա առաջին նպատակն է, կախված եւ այդ եւ մյուս այսպես կոչված մասնագիտական դատարանների հետ կապված օրինագծերը, ես չգիտեմ, թե վերջնական կոռուպցիոն դատարանները մտան, թե չէ, այս բանորակար, քեզ կտեսնենք, որտեղ ուզում էին կիսեին։ Եվ երկրորդը, մենք ունենք մի երեսփոխան, Անուշ Բերլոյան, եթե չեմ սխալվում նրա անուն ազգանունը, որը լավ չի հասկացել ինքը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորը, թե Միլի Մեջլիսի։ Այո, մենք հավաքվել ենք նրա համար, որպեսզի տիկնոջը հիշեցնենք, որ ինքը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորը, ցավոք սրտի Հայաստանի Հանրապետության համար, եւ իրավունք ունի նման հիմարություններ ասել այն էլ միջազգային եթերներում։ Երեք հայտնի դարձավ, որ 6 լիդերներ, այսպես ասած, 6 ուժեր հանդիպում են ունենալու։ Կայացավ այդ հանդիպումը եւ այո, կայացավ, մանրամասների մասին կլինի հավանաբար փոքր լրատվական տեղեկացում, բայց այդ աշխատանքային հանդիպումների մանրամասների մասին ճիշտ ասած չի ուզենա խոսել այս պահին։ Համենայն դեպս այն լուրերը, որոնք տարածվում են քարոզչական մեքենայի կողմից, թե իբր հայրենիքի փրկության շարժման հետ կապված ինչ-որ խթիներ կան, որևէ պրոբլեմ չկա, ինչպես տեսնում եք, շարժումը շարունակում է իր աշխատանքները բոլոր ֆրոնտներով եւ ի հպարտություն բոլոր այն մարդկանց, իսկ դրանք հազարավոր մարդիկ են, որոնք ներգրաված են հայրենիքի փրկության շարժման աշխատանքներում, պիտի ասեմ, որ մեր ամենօրյա աշխատանքի արդյունքում արդեն իսկ կան որոշ փոքր հաղթանակներ եւ դեռ արժևում է հիմնական հաղթանակը, այն է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ներողություն, որոնք են այդ հաղթանակները եւ այսօրվա անելիքները ինչ են։ Այսօրվա անելիքների մասին առակնկալները չեմ չացնելու, ընթացքում կտեսնեք, ձերբերումների մասով եկեք անկեղծ լինենք, հա։ Մարդ, ով որ երևի աշխարում իշխանությունից ավելի բարձր ու թանկ բան իր համար չունի, ես նկատի ունեմ Նիկոլին այս պահին, դժվար տենց հեշտ համաձայնվեր կեղծ օրակարգ ստեղծել արտահերթ ընտրությունների, եթե չլիներ այս շարժման եւ այլ քաղաքացիական շարժումների ճնշումը։ Ես վստահ եմ, որ ամենօրյա ճնշման արդյունքում Նիկոլը եւ իր դավաճանական խունտան պիտի զգա, որ ինքը Հայաստանի քաղաքական դաշտում անելիք չունի։ Այն մարդը, որը ավելի բարձր դասում իր պաշտոնը, իր ծառայողական մեքենան, իր տիկնոջ շրջագայությունները, քան հայրենիքի կարևորագույն խնդիրների լուծումը, իրավունք չունի բանակցել Հայաստանի անունից։ Այն մարդը, ով որ ունակ չի օրակարգային կետ մտցնել մեր տղերքի վերադարձը Հայաստան, օրակարգային կետ մտցնել, չեմ ասում կարողանալ դրան հասնել, գոնե օրակարգային կետ մտցնել բանակցությունների, եւ առաջինը ինչ անում է, դա արագ-արագ հանձնում է հողերը եւ կատարում է բոլոր այն պահանջները, որ ինձ իր արչեվ դնում է Ադրբեջանը, իրավունք ունի բանակցել մեր եւ ձեր անունից։ Ոստիկանական այսքան ուժեր են վերվել, սա ինչով է բացակայում։ Մենք սովորաբար համատեղ ենք անում։ Մենք սովորաբար համատեղ ենք անում ակցիաները։ Մենք երբ որ նայում ենք հայրենիքի փրկության շարժումը բերում է մոտ 1000 հոգի, մի 1000 հոգի էլ վերում է ոստիկանությունը, որտեղ ոստիկաններն են համաձայն, որ Նիկոլ Փաշինյանը դավաճանը։ Դա իհարկե կես կատակ։ Իսկ եթե լուրջ ես խորհուրդ կտամ լրագրողներին եւ մեր քաղաքացիներին, ամենօր ժամը 6:30-ի 7-ի շրջակայքում, դե քանի որ մեր երկրում ամեն ինչ հոյակապ է, մեր իբր վարչապետը 6:30-7-ին գործից դուրս է գալիս, տեսնել թե ինչ է կատարվում Մելիք Ադամյան փողոցում, երբ որ Նիկոլ Փաշինյանը դուրս է գալի իր աշխատավայրից։ Սա թեթև վարժանք կթվա, որտեղ փողոցը փակվում է մեքենաների եւ քաղաքացիների համար եւ այլն եւ այլն։ Այ երբ որ մեր գործընկերը հարցնում էր, թե ինչի է հասել շարժումը, այդ թվում նաև նրան, որ Նիկոլը Երևանով իբր ղեկավարած երկրի մայրաքաղաքով շարժվում է այնպես, ինչպես որ պիտի շարժվի դավաճանը, վախվորած,
իր մեջքի հետևը նայելով եւ անդադար անհանգստանալով, որ իր դեմքին կասեմ, որ ինքը դավաճան։ Որ հայրենիքի փրկության շարժումը պարակտված է, ինչպես կմեկ։ Հանել եմ, նորից ասեմ, նման հարց օրակարգում համենայն դեպս ես երբևէ չեմ հանդիպել եւ տեղյակ չեմ։ Եթե ինձ ավելի տեղեկացված եք, գուցե։ Շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։